Լավ, բայց Դավիթը Արշակին ու Շուշանին Դանիելը Հա, նույն մարդը չի Դավիթն ու Դանիելը Չէ, նույն մարդը չի Դանիելը իմ ու Հայկի որդին է Իսկ Դավիթը նրանց Լավ, նույն չի ասեմ, ուրեմն քեզ հաջողություն եմ մաղթում Դանիելին, Դանիելին հետ բերելու գործում Ապրես Շատ շնորհակալ եմ ալերում, բայց ոնց որ էլի իրար չհասկացանք, հա՞։ Չէ։ Կարո՞ղ ես սոված ես, թե քունը տա տանում։ Քունը սա տանում։ Մարիին առավոտյան բժշկի ես տանելու։ Դե գնա քնի, գնա գնա, հետո չասես, որ ես էի մեղավոր, որ քնած մնացիր։ Լավ։ Բարի գիշեր։ Բարի։ Դու էլ չես հավատում։ Դու էլ չես հավատում, որ ես ընդունակ եմ որդուս վերադարձնել։ Ոչ ոք չի հավատում, թքած բոլորի վրա։ Կարևորը, որ ես եմ հավատում։ Հա, ես հավատում եմ։ Ես հավատում եմ, որ շուտով Դանիելն ինձ հետ կլինի, Դանիելը եւ Հայկը։ Երեքով։ Կապրենք շատ ուրախ ու երջանիկ, ոնց որ երազներում ա լինում։ Մամ ջան, ասա տղես։ Մամա, պապան արդեն գնացել ա։ Չէ, պապան քնած ա։ Քնած ա։ Մամ, կատակ ես անում։ Ինչի՞ եմ կատակ անում։ Այ մարդը քնած ա, ասում եմ քնած ա։ Դե զարմանալի ա, մամ ջան։ Պապան միշտ առաջինն ա տանը արթնանում։ Տղա ջան, պապան գիշերը շատ ուշապարկել, չէր կարողանում քնել։ Դրա համար էլ մինչև հիմա քնած ա։ Գիշերը հյուր ենք ունեցել։ Չէ, հյուր չենք ունեցել։ Ուղղակի քունը չէր տանում, այ մարդը ուշա քնել։ Ամեն ինչ պետք է իմանաս։ Էլի ջղայնացավ։ Մամ ջան, ես վատ հարց տվեցի, որ դու ջղայնացար։ Ես չեմ ջղայնանում, Դավիթ, ուղղակի չեմ սիրում, որ շատ հարցեր ես տալիս։ Եթե ինչ-որ մի բան եղած լիներ, կասե էլի։ Մամ, պապայի կոշիկներն ու վերարկուն միջանցքում են։ Ինչ անենք, բա որտեղ պիտի լինես։ Ես կպատասխանեմ, մամ ջան։ Անժել, պապան տանն ա, քնած ա հյուրասենյակում։ Գիշերը ուշ ա քնել։ Հյուրեր չենք ունեցել, ուղղակի չի ուզեցել քնի։ Քունը չի տարել։ Կարող ա հիվանդացել ա մամ պապան։ Չէ։ Մամ պապան չի հիվանդացել, չէ։ Չէ, պապան հիվանդ չի, առողջ ա։ Վայ, ուղղակի այն մարդը հիմա քնած ա, ի՞նչ եք ուզում։ Հեսա ձեր ձեներից կարտանա։ Մամա, չկանացած ա։ Չէ, ուղղակի չի սիրում, որ շատ հարցեր ենք տալիս իրան։ Ես ի՞նչ եք խոսում, բարձր խոսեք, ես էլ լսեմ։ Իրար հարցեր ենք տալիս, մամ ջան։ Ձեր եք առնում ինձ։ Փախանք, անժը։ Մոտ եկեք, Դավիթ տղա, որ բռնել եք, չէ, բամբուրները քամուն են տալու ձեզ։ Լակոտներ։ Հանո հետ քննի չէ ուրիշ հարցեր չտվեց։ Ճիշտ ասաց Հայկ, ես էլ էի մտածում, որ հարցախեղդ են անելու, ոչ այդ մարդիկ մեր երկու հարց տվեցին ու վերջ։ Արշակի ու Վարդանի հետ էլ խոսել։ Հա, բայց նրանց հետ ավելի քիչ խոսեց։ Հենց որ կարևոր հարցերը քեզ են տալու, պատրաստ։ Պատրաստելու բան չկա։ Ես նույնն եմ ասելու, ինչ որ դուք։ Սեդանը, երևի արդեն օֆիսում։ Չես ձում պատասխանաս։ Պատասխանել կպատասխանեմ, բայց
Չգիտեմ ինչ ասեմ։ Այդ ճիշտը պետք է ասես։ Թե չէ իմանալու են հերոնը։ Ճիշտ է, ճիշտ է։ Հասեդա։ Բարև այկ։ Բարևսեդա։ Արդեն օֆիսում ես։ Հա, իսկ դուք։ Մենք հիվանդանոցում ենք, բայց ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ։ Չի հասկացա այկ, հիվանդանոցում ինչ գործ ունեք, ինչ է եղել։ Ե, ոնց ասեմ, երեկոյան ինձ վրա կրակել են, բայց ամեն ինչ նորմալ է, անհանգստանալ կարիք չկա, ամեն ինչ լավ է։ Ոնց այկ, ինչ են կրակել, ով այկ։ Դե, ամեն ինչ նորմալ է, անհանգստանալու կարիք չկա, ասում եմ, հիմա քեզ հետ խոսում, չէ, լսում ես, որ նորմալ խոսում քեզ հետ։ Հայկ, որ հիվանդանոցում ես, ես հենց հիմա գալիս եմ այդտեղ։ Չէ, լսիր սետը, համուն կգա քեզ մոտ, դու իր հետ կգաս։ Չէ, Հայկ, Համլետի գալու կարիք չկա, ես հենց հիմա գալիս եմ, տաքսով կգամ։ Լավ, զգում եմ, որ քեզ չեմ կարող հակառակը համոզել։ Ճիշտ է, զգում ես։ Հայկ, դու շատ միամիտ ես գիտես։ Ինչի՞։ Գոնե մի քիչ հեռվից գայիր, այնից միանգամից ասացիր կրակել են վերից։ Դու ասում էիր, որ եթե Սեդայի հետ խոսեմ, ասեմ ճշմարտությունը, ինչպես որ եղել է, այնպես էլ ասեմ, ես էլ ասեցի։ Հա, բայց ասել ունեցել կա, չէ։ Հիմա պատկերացնում եմ այդ աղջկա վիճակը, մինչև ստեղ հասնի, կես մարդ կդառնա։ Դե ուն դու էլ խոսեիր հետ, դու ասեիր, տեսնեմ ոնց էիր հեռվից գալու։ Չէ պատկերացնում, որ դանս կասես, թե չէ ես կխոսեի հետ։ Սորականից երկար պտի կնեի, ձերները հետ գլուղթերը հետ է կծը չեք դողում մարդ կնի այն մրդ։ Վար, կո չգայինանալուց հետո ձեն ենք անել, սուսուպուս նստաց ենք, Շուշան, քունս պացրիք, հիմա քուն սուսուպուս նստելը հեշ պետք սել չի։ Ինչ անեմ Արշակ ջան, հունից հանեցի մոռացա, որ քնացես, մտքիցս թռավ։ Մեր որ ուզում ես ներեմ, մեղքեր հետ կավես, կնամատ կողպը բեխմը։ Հա, հիմա բերեմ։ Պապջան, բա մենք ինչ անենք, որ մեղքներս կավենք։ Չէ, երեխիկ ջան, ձեր վրա չեմ ջղայնացել։ Պապ, բայց ինչ է երեք գիշերը ուշ քնել։ Տունը հյուրեր եկան, բանա ուշ քնանք էլ։ Պապեց, մաման ուրիշ բան ասեց, ասեց, որ գիշերը հյուրեր չենք ունեցել։ Հա, դե բան էլ են։ Հա, մաման գնաց է քնել է, որ հյուրեր եկան։ Դու էլ չէ հավատացիր, չէ Անժել։ Չէ։ Չէ հավատացիք։ Չէ պապջան, ընենց որ խոստովանի, որ երեք գիշերը տանից դուրս ես եկել, տեղ ես գնացել ու խամած ես տուն եկել։ Եղավ, բայց մամա ինչ ասեք, հա։ Եղավ, չենք ասի։ Edgar? Ինչ ես անում ստեղի դա։